Այսօր բայց ցածնա գրքի երկու ռեկորդ է սահմանել։ Սարոն 6 տարեկան է, Մոսինյան, Սարիբեկ, Արենի։ Կրկնակի ռեկորդակիր է 5 տարեկանից։ Ամսի ռեկորդի սահմանաչափը 32 րոպեում 1111 անգամ կքանի ստանդ մեջ։ Երկրորդ ռեկորդի սահմանաչափը 57 րոպեում 2013 անգամ կքանի ստելի անդ մեջ։ Ծափարը Լորվա աշխարհին որպես հրաշամանուկ հայտնի ցուցասնը բազմաթիվ պատվոգրերի արժանացել, այդ թվում նաև փոքրիկ բարեգործ անվանակարգում։ Շնորհակալագրի։ Հրաշամանուկ Սարիբեկ Մոսինյանի հաջողությունները համոզիչ են ապագայում նորանոր ավելի մեծ բեմեր նվաճելու եւ Հայաստանը ըստ աշխարհամբույնս ներկայացնելու համար, բայց հաշվի առնելով փոքրիկի տարիքը եւ սահմանած բազմաբնույթ ռեկորդները, առանց հապաղելու կարող ենք ասել, որ հրաշամանուկ ցուցազոնը իր աշխատասիրության շնորհիվ անպատճառ կարդարացնի բոլորիս ակնկալիքները։ Street Workout 2014 միջքաղաքային առաջին առաջնությանը, որ կայացել է Երևանում, իր մասնակցությունն է ցուցաբերել նաեւ Սարիբեկ Մոսինյանը։ Առաջնությանը ներկային Հայաստանի 7 քաղաքների Street Workout մարզաձևի մարզիկները։ Փոքրիկ ռեկորդագիրը սահմանեց երկու ռեկորդ։ Առաջինը 3 մատով հենում ձգում վարժությունը կիսատ շպագատ վիճակում, 1 րոպեվա ընթացքում։ 7, 8, 9, 81. Ծափար ընկնում։ Երկրորդ ռեկորդն էր կքանիստ 60 վայրկյանում 70 անգամ։ Ռեկորդների հայտերն ուղարկվել են Հայաստանի ցուցազնագիրք։ Սարիբեկ Մոսինյանը իր յուրաքանչյուր ձեռքբերումների համար շնորհակալ է հորը Արեն Սարիբեկյանին։ 65, 66, 69, 70, 80։ Հերմինե Այվազյան, Լորի հեռուստաընկերություն։